Ընդերմությունը, որոնք երեխաները ստանում են ընտանիքում, չի կարող դա լինել անգամ ամենալավագույն պայմաններն առաջարկող հաստատություններում։ Փորձը ցույց է տալիս, որ շատ երեխաներ խնամքի հաստատություններում գտնվում են բավականի երկար ժամանակ, ասում է Լոռու մասպետանի աշխատակազմի ղեկավար Նարեկ Սարգսյանը։ Մենք կենտրոնանում ենք երեխաների վրա, ուշադրությունից դուրս թողնելով ընտանիքի խնդիրները։ Հիմա հստակ մոտեցումները փոխվում են և կառավարության մի շարք որոշումներով համապատասխան իրավասու նախարարությունների և մեր միջազգային գործընկերների միջև կնքված տարբեր համաձայնագրերով մենք սկսել ենք արդեն այս ոլորտի բարեփոխումները։ Աշխատանքի և ծոցապ նախարարի Լոռի կատարած այցից հետո ձեռք է բերվել խնամքի գիշերային հաստատությունների վերակազմավորման առնչվող համաձայնություն։ Մեկ մանկատուն, մեկ խնամքի գիշերային կենտրոն, երկու հատուկ դպրոց։ Այս հաստատությունները Լոռու մարզի տարածքում են գտնվում։ Հաստատությունները մասնավորապես կենտրոնացված են մարզկենտրոն Վանաձորում, սակայն բարեփոխումներով նախատեսվում է երեխային պահելի շրջապատում, իսկ ծանոթ ընկեր բարեկամների միջավայրում։ Դա լավագույն տարբերակն է, ասում են մասնագետները։ Անկախ նրանից, թե կուզ մենք ունենալու ենք փոքր տիպի մանկատներ, մինչև 10 հոգիանոց, որոնք ավելի մոտ են ընտանեկան պայմաններին, այն լինելու է մեր տարածաշրջաններում, այսինքն Տաշիրում, Ստեփանավանում, Ալավերդիում։ Երեխան չի կտրվելու իր հիմնական միջավայրից, որը բազմաթիվ բարդությունների առաջացնում երեխայի ադապտացիոն հատվածում։ Կառավարության ծրագրով 2017-ին նախատեսված է գիշերօթիկ խնամքի բոլոր հաստատությունները թվով 7 այս տարվա ընթացքում վերակազմակերպման անցնեն, դառնալով ցերեկային խնամքի կենտրոններ և համայնքահեն բազմապրոֆիլ ծառայություններ։ Սեպտեմբերի 1-ից այլևս չենք ունենա գիշերօթիկ հատուկ հաստատություններ, նրանց փոխարեն մենք կունենանք մանկավարժահոգեբանական տարածքային կազմակերպություններ, որոնք նպատակը ևս երեխային իր տարածքում գնահատելն է, այսինքն արդեն ոչ թե երեխային ծնողը պետք է համայնքից բերի կենտրոն, որպիսի գնահատվեն, Ստեփանավանում մենք ունենք նման կենտրոն, այլ ընդհակառակը հենց ուրեմն գնահատող մանկավարժը պետք է գնա և տեղերում, համայնքում, դպրոցում գնահատի երեխային, որովհետև համաշխարհային փորձը ցույց է տալիս, որ կարիքի գնահատումը այդ առումով լինում է ավելի ճիշտ, ավելի տեղին, ավելի նպատակային։ Այս նպատակի համար Լոռու մարզպետանի աշխատակազմի ղեկավարը հանդիպեց հաստատությունների կոլեկտիվների, ինչպես նաև ծնողների հետ։ Որպեսզի ուրեմն մեր մասնագետները, որոնք երկար տարիներ աշխատել են և մեծ ավանդ ունեն այդ երեխաների դաստիարակության և կայացման գործում, որը չի կարելի երբեք մոռանալ, որովհետև հսկայածավալ աշխատանք են կատարել մեր գործընկերները, մենք պարզ քննարկումներ ենք անում, ուզում ենք լուծման ուղիներ գտնել և այս ծրագրի հիմքում և կառավարության կողմից և նաև Լոռու մարզպետի կողմից դրված է հետևյալ ուրեմն կարգախոսը, այսպես պայմանական անվանենք, որ պետք է հնարավորինս մաքսիմալ աշխատենք, որ որևէ մասնագետ առանց աշխատանքի չմնա։ Յուրաքանչյուր երեխայի համար լինելու է սոցիալ հոգեբանական վերականգնողական պլան։ Ամեն երեխայի պետք է հատուկ ուշադրություն դարձնենք։ Մեր խնդիրը ոչ միայն այսօր մեր հաստատություններում գտնվող շուրջ 280 երեխաներն են, մեր խնդիրն է նաև կանխարգելիչ աշխատանքներ կատարել, որպեսզի այլևս որևէ երեխա հաստատության շեմը չհասնի։ Արդեն իսկ գնահատվել են յուրաքանչյուր երեխայի սկզբնական կարիքներ։ Աշխատակազմի ղեկավարը վստահեցնում է, որ աշխատելու են բոլոր կառույցների ներգրավումն ապահովվել, համայնքի ղեկավարներից մինչև հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ։ Բոլորին, ովքեր որ այս գործում կարող են մեզ օգնել, և ես համոզված եմ, որ Լոռու մարզը ևս մեկ անգամ կարող է իրոք ավանգարդ դառնալ, առաջամարտիկ դառնալ այս ծրագիր, այս պատասխանատու, այս դժվար, այս ուրեմն ծրագիրը իրականացնելու գործ։ Անետ Կարապետյան, Արեն Ավագյան, Մոլորակ։